Հոգևորականը իրավունք չունի վարելու քաղաքականություն, եւ սա նույնպես ազգային եկեղեցական կանոնադրության մեջ հստակորեն նշված է, եւ ես այդ մասին բազմիցս խոսել եմ։ Այն հոգևորականը, որը զբաղվում է քաղաքականությամբ, կարգալույծ պիտի լինի։ Հստակ է մեր եկեղեցական կանոնադրությունը։ Ես չեմ հասկանում, սրանք կամ չեն կարդացել, եւ ես վստահ եմ 99%, որ չեն կարդացել, կամ էլ կարդացել են, բայց մեզ ապուշի տեղ են դնում։ Այսինքն, ինչ կապ ունես դու, չգիտեմ, Սամվելն ա ով, այս էս մարդոց չեմ ճանաչում, անկեղծ ասած։ Պիտի գնաս պաշտպանես, պահած բերողը երբ որ սպանում էին, երբ որ հիվանդանոցում էր, մի հատ հոգևորական ձեզանից չգնաց այնտեղ այդ մարդուն տեր կանգնի։ Սա ինչ էր, հայ չէ՞։ Ինչ է։ Դե որովհետև Սամվելը կամ չեմ գիտեր ով ձեզ միլիոններ է տալիս, իրա նկարներն է կախել եւ այլն եւ այլն, դա հայ է, սա հայ չի, դա հավատացյալ է, սա հավատացյալ չի։